Բարձր ռուս-թուրքական վանդակն է եթերում, մի փոքր ընդ միջումից հետո նորից շարունակում ենք մեր պատմական, այսպես ասած, դետեկտիվը, մեր սերիալը։ Անցյալ անգամ մենք կանգ առանք 1920 թվականի մայիսյան ապստամբության դեպքերի վրա, բոլշևիկյան ապստամբության, որը Հայաստանում տեղի ունեցավ, ճնշվեց, ծախողվեց այդ ապստամբությունը։ Հիմա տեսնենք, թե ինչ է տեղի ունենում հետո։ Ուրեմն նախ տեղի ունենում այդ ապստամբության ուրացում, այսպես ասած, ուրացում այդ ապստամբության իրական կազմակերպիչների կողմից, ռուսական բոլշևիկների կողմից։ Ուրացում է տեղի ունենում, այսինքն ասում են, գիտեք ինչ, դա դեռպես մենք կապ չունենք այդ ապստամբության հետ, դա մենք չենք կազմակերպել, մենք նման բան չենք ուզում, դա հայ բոլշևիկները ինքնագլուխ ինչ-որ բան էին արել, և ճիշտ ասած, դա բան չի, մեր քաղաքականությունը չի համապատասխանում, և հետո այս տեսակետը ինքը մտավ պաշտոնական սովետական պատմագիտության մեջ նաև, որ այդ ապստամբությունը տենց ինքնագլուխ ապստամբություն էր, իրականում պետք չէր, իրավիճակը չէր հասունացել, սխալ էր, դրա համար էր պարտվեց։ Հիմա և ասում եմ, սա մտավ պաշտոնական պատմագիտության մեջ, բայց իրականությանը ես կարծում սա չի համապատասխանում, այլ այս ուրացումը, հրաժարումը տեղի ունեցավ հենց այն պատճառով, որ ապստամբությունը ձախողվեց, տապալվեց, և դրանից հետո նոր արդեն այս նոր իրավիճակում ստիպված եղան սրանից հրաժարվել, ինչու հրաժարվել, հեսա կհասկանանք նաև այդ քաղաքականության օրինաչափությունը, որտեղ այստեղ օրինաչափություն կա, դա պապականություն չի։ Եվ այստեղից, ի դեպ, մի անգամից ասեմ, ընդհանրապես բոլոր են մարդկանց համար եզրակացություն, որոնք սիրում են այսպես նվիրված ծառայել հատկապես ռուսական քաղաքականությանը, բայց ընդհանրապես նաև մեծապետական այլ մեծ տերությունների քաղաքականությանը իրենց երկրներում, ասեմ, որ անհաջողության դեպքում կամ դիմադրություն հանդիպելու դեպքում առաջին սուբյեկտները, որոնք տուժում են և շատ կոպիտ կենցաղային լեզվով ասած քծվում են, լինում են հենց այդ ծառայողները, ամենահավատարիմ ծառայողները, որովհետև ընդհանրապես կայսրությունները և հատկապես ռուսական կայսրությունը ինքը առանց որևէ տենց մեծ խղճի խայթի այդ մարդկանց շատ արագ զոհաբերում է, ասում է, որ մենք դրանց հետ կապ չունենք, և եթե պետք է լինում, նույնիսկ ընդհանրապես հրաժարվում է դրանցից։ Մի օրինակ էլ բերեմ ավելի մոտ ժամանակներից, օրինակ 1988 թվականի փետրվարին, երբ որ Ղարաբաղյան շարժումը ծավալվեց, և երբ որ առաջի օրերին մի քանի օրվա մեջ պարզ դարձավ այդ ժամանակ Մոսկվային, որ ինքը չի կարող միանգամից թափը կոտրել այդ շարժման, և ինչ որ թեկուզ սիմվոլիկ զիջումների այդուհանդերձ պետք է գնա, թեկուզ ասենք զուտ խոսքերի մակարդակում, առաջին մարդը, որը դրանից տուժեց, առաջին մարդը, որին զոհաբերեցին, դա այդ սովետական քաղաքականության ամենահավատարիմ ներկայացուցիչն էր Ղարաբաղում, հայազգի կևորքը, այդ ժամանակ բաներ, Ղարաբաղի փաստացի առաջին դեմքներ, և առաջին իրան հանեցին, որպես այսպես ասած քավության նոխազետ իրավիճակի, չնայած ինքը ամենահավատարիմն էր և ամենա, այսպես ասած, ընդիմացողն էր այդ շարժման ծավալմանը։ Սա կրկնեմ օրինաչափություն է, ուղղակի մարդիկ ամեն անգամ դա մոռանալով էլի նորից ու նորից ենց սիրում են այդ գործի մեջ մտնել, ընկղմվել, այսպես ասած, բայց միշտ հիշեք, որ այսպիսի իրավիճակներում սիրելի, այսպես ասած, չակերտավոր հայրենակիցները առաջինը հենց դուք ձեզանից են հրաժարվելու, հենց են մարդիկ, հենց են ուժերը, որոնց դուք ծառայում եք։ Այս հրաժարման վարկածից հետո հետևում է, այս հրաժարումից հետո ավելի շուտ հետևում է նոր քաղաքականություն, ուրեմն սովետական Ռուսաստանի նոր քաղաքականություն Հայաստանի դեմ։ Սկսում են բանակցություններ, առաջարկում են բանակցություններ, այսինքն չկարողանալով հեղաշրջում կատարել Հայաստանը, չկարողանալով միանգամից, այսպես ասած, թափով մի հարվածով իշխանություն վերցնել Հայաստանում և սովետականացնել Հայաստանը, ասում են հաջորդ ուրեմն փուլի, հաջորդ ստրատեգիայի կամ տակտիկայի ավելի շուտ առաջարկում են բանակցություններ, որ գիտեք, ինչ մենք ընդհանրապես խնդիր չունենք անկախ Հայաստանի հետ, մենք խնդիր էլ չենք դնում, որ Հայաստանը սովետական դառնա, նման նպատակ մենք չունենք, եկեք բանակցեք սրա շուրջ։ Նույն պրոցեսը ի դեպ տեղի ունեցավ նաև Վրաստանի նկատմամբ, որտեվ երբ որ Ադրբեջանը, հիշում եք, սովետական դարձավ 1920 թվականի ապրիլին, ոչ միայն Հայաստանը փորձեցին մի հարվածով, այսպես ասած, միանգամից Ադրբեջանից հետո սովետականացնել, այլև Վրաստանը։ Եվ այդտեղ էլ չհաջողվեց, Վրաստանում մի քիչ ուրիշ ձևի տեղի ունեցավ, այնտեղ քանի որ կար վրաց-ադրբեջանական սահմանային վեճ կար, փորձեցին այդ վեճը օգտագործելով, ուրեմն դեպի Վրաստան, այսպես ասած,
ռազմական օպերացիա ծավալել Ադրբեջանի տարածքից, դա էլ այդ պահին չստացեց եւ դրանից հետո նույնպես, երբ որ արդեն տեսան, որ դիմադրությունը բավականին ուժեղ է Վրաստանում եւ չի հաջողվում միանգամից իրականացնել, անցան բանակցությունները եւ Վրաստանի հետ ի դեպ բավականին արագ դաշնակիր նույնիսկ ստորագրեցին, ճանաչեցին Վրաստանի անկախությունը ու ինչ որ պայմաններ Վրաստանն էլ իր կողմից ինչ որ մաներ զիջեց, նշանակեցին դեսպանը, դեսպանը Կիրովներ հայտնի բոլշևիկյան գործիչներից, եկավ հաստատվեց Թիֆլիսում, իհարկե ասեմ, որ մենք ոչ մի խնդիր չունենք Վրաստանի ներքին ռեժիմի հետ, բայց հենց միանգամից Կիրովը եկավ հաստատվեց եւ այդտեղ ծավալվեց շպիոնական, այսպես ասած, գործողությունը, որը պետք է գործնեությունը, որը պետք է նախապատրաստեր Վրաստանի սովետականացումը եւ Հայաստանի սովետականացումը նույնպես, ուղղակի այդ նպատակը հետաձգվեց։ Հետաքրքիր է, որ իհարկե այս բարկացին, որ այս գործողությունների հետ ուրեմն կենտրոնական բոլշևիկյան կուսակցությունը, ռուսական բուն բոլշևիկյան կուսակցությունը կապ չունի, այլ իրենք իրենցով այստեղ այդ չհասկացող հայ բոլշևիկները արել են, նույնիսկ մեր կառավարության մեջ այն ժամանակվա շատերը ընդունեցին, որտեղ սա հարմար վարկած է, էլի ամբողջ մեղքը գցել, այսպես ասած, վատ հայ բոլշևիկների վրա, որոնք չեն հասկանում ռուս քաղաքականության իրական նպատակները եւ փորձում են տրամադրել լավ ռուսներին մեր դեմ, իսկ իրականում այստեղ ուրեմն հնարավոր է Ռուսաստանի, բոլշևիկյան Ռուսաստանի հետ պայմանավորվել, բայց ես իհարկե այս հարցը, այսպես ասեմ, ինքը կարոտ է վերջնական հետազոտման, նյութեր ահա որ շատ կան, հատկապես 1920-ականներին այս Մայիսյան ապստամբության մասին շատ մեծ գրականություն է տպվել Սովետական Հայաստանում, հուշեր հիմնականում, եւ քանի որ վեճ կար բոլշևիկների ներսում, մեկը մյուսի վրա ձախողման մեղքը գցելու խնդիր կար, այդ վեճի ընթացքում, այդ ձախողման խնդրի համար ուրեմն լիքը, այսպես մեկը մյուսին մեղադրանքներ ներկայացնելով, լիքը փաստեր են ներկայացնում, որոնք պետք է վերջնականապես ամփոփվեն, այդ ժամանակ մենք հարցի պատասխանը կստանանք, թե ի վերջո ոնց եւ ինչպես է դա կազմակերպվել, հավանաբար կստանանք, բայց ըստ տրամաբանության ես ուզում եմ մի անգամ էլ շեշտենք, սա հասկանանք ոչ թե մենակ այս 20 թվի դեպքերին է վերաբերում, այլ ընդհանուր օրինաչափությանը, ռուսական քաղաքականության, որը այսօր էլ է ակտուալ։ Մենք տրամաբանությունը հասկանանք, նախ բացառվում է ինքնաբուխ գործունեություն ռուսական, այսպես ասենք, հա, ագենտուրայի, իսկ մեծ հաշվով հայ բոլշևիկները ցավոք սրտի այդ էին, իրենք ինքնուրույն ուժ չէին, իրենք ագենտուրային, բացառվում է ինքնաբուխ, այսպես ասած, գործունեությունը, ինչ որ շատ փոքր սահմանների մեջ տակտիկական կարող են ինքնուրույն որոշումներ ընդունել, բայց նման, այսպես ասած, ստրատեգիական, ուրեմն ստրատեգիական որոշումներ, հա, ապստամբություն բարձրացնել, չինեմ իշխանություն փոխել եւ այլն, դա չի կարող ինքնաբուխ լինել ըստ տրամաբանության, ըստ ավանդույթի եւ ռուսական քաղաքականության եւ տվյալ կոնկրետ դեպքում նաեւ բոլշևիկյան կուսակցությունը, ինքը բոլշևիկյան կուսակցությունը հենց սկզբից ստեղծվել է որպես կենտրոնացված քաղաքական կառույց եւ այդտեղ ինքնաբուխ այդպիսի որոշումները բացառված են։ Կարծեմ մի անգամ խոսացել ենք բոլշևիկյան կուսակցության պատմության մասին եւ շեշտել եմ, որ ինքը հենց իր սկզբնական մտահղացմամբ եղել է մի կառույց, որտեղ որոշումները բացարձակ կենտրոնացված պետք է ընդունեն, եւ հենց այդ դրա շուրջ, այդ մտքի շուրջ է ստեղծվել, ոչ թե գաղափարախոսությունը, գաղափարախոսական մեծ տարբերությունը ի սկզբանե չի ունեցել մյուս իր նման սոցիալիստական ուժերից, բայց ամբողջ մեխը եղել է նա, որ կենտրոնացված կառույց, կենտրոնացված որոշումներով, այնպես որ այսա պատահականություն չի եղել եւ ինքնաբուխ չի եղել, այլ եղել է փորձ միանգամից Հայաստանը, ուրեմն Հայաստանի անկախությունը վերացնել, բայց այդ փորձը ձախողվել է։ Եվ ընդհանրապես եւս մի օրինաչափություն մեր համար արցանագրենք, չեմ հիշում խոսացնենք սրան մասին թե չէ, հաստատելի կխոսանք, բայց ես մի առիթնել օգտագործենք, ամրագրենք։ Եթե Ռուսաստանը արդեն վերադարձել է տարածաշրջան մեր, նկատի ունեմ տվյալ դեպքում այսօր Կովկաս, իրեն այստեղ առանձին մասնավոր մի կետ պետք չի, այսինքն ինքը երբեք չի վերադառնա ու ենթադրենք մենակ Ադրբեջանը կամ մենակ Հայաստանը կամ մենակ Վրաստանը իրան կցելու համար եւ դրա վրա հանգստանը, մնացածներին էլ ասի, դե այ մնացածների անկախությունը կճանաչեմ, չէ, Ռուսաստանի տեսակետից այս տարածաշրջանը, այս երկովկասյան տարածաշրջանը ինքը մեկ ամբողջություն է եւ իմաստ ունի որպես մեկ ամբողջություն, ինքը երբեք չի գալու մի հատ երկրի համար, մի հատ երկրամասի համար, եթե ինքը արդեն վերադարձել է, եթե ինքը արդեն հաշվարկել է, որ ինքը այդ ռեսուրսը, այդ ուժը ունի, որ նորից գա այստեղ վերահաստատի իր բացարձակ երիշխանությունը, ինքը գալու է ամբողջի համար։ Դրա համար այս բոլոր խոսակցությունները եւ պատմական դեպքերի վերաբերյալ եւ ներկա դեպքերի վերաբերյալ, որ այ որ մենք կարողանայինք ճիշտ մեզ պահենք, ճիշտ լեզու գտնենք, այ մի գուցե կճանաչեին մեր անկախությունը եւ այլն բանակցություններով, չգիտեմ, ինչով, այնպես բան չկա։
ինքը եկել է իր նպատակը քո անկախությունը կլանելնա։ Ռուսաստանի համար ընդհանրապես այս փոքր ազգերի անկախությունները ոչ միայն Ռուսաստանի, ընդհանրապես մեծ կայս այդ տիպի կայսրությունների համար։ Դրանք լեգիտիմ բան չեն, դրանք ժամանակավոր ուղղակի երևույթները, որ ինքը ժամանակավոր կարող է հանդուրժել, բայց իր համար դա լեգիտիմ չի։ Ինքը ժամանակավորապես հաշվում է, երբ որ ինքը թույլ է, բայց երբ որ ինքը իրեն ուժեղացած է զգում, երբ որ ինքը վերադառնում է, ինքը գալիս է ամբողջի հետևից։ Դրա համար խոսել նրա մասին, որ հնարավոր է ինչ-որ ձևի ես հարցը լուծել, եթե մենք մեզ ճիշտ պահենք, չէ, հարցը հնարավոր է լուծել, բայց ոչ թե ճիշտ պահելու ճանապարհով, այլ լրիվ այլ ճանապարհներով, սրա մասին արդեն հիմա չենք խոսա, քիչ-քիչ բացելով հետագա թեմաները կտեսնենք, թե ինչի մասին է խոսքը։ Բացի նրանից, որ այս ապստամբության ճնշումից հետո, այսինքն նրանից հետո, երբ որ ռեալ դիմադրություն է հանդիպում այս պլանին, և երբ որ Ռուսաստանը տեսնում է վերադարձած Ռուսաստանը, որ չի կարողանում սենց հեշտ ու արագ վերցնել, բացի նրանից, որ բանակցություններ են միանգամից առաջարկվում, այսինքն այսպես ասած բլիթի բանն է գալիս, այդ մտրակ բլիթ երկու բանից, բլիթի պահն է գալիս, մտրակի պահն էլ է գալիս, որտեղ այդ գրեթե ամբողջ ընթացքում այդ բանակցությունների, որոնք սկսվեցին ամռանը 1920 թվականին և շարունակվեցին մինչև աշուն, ձգվեցին անընդհատ, սրան զուգահեռ այդ ամբողջ ընթացքում փաստացի շարունակվում է պատերազմը Հայաստանի դեմ։ Այսօրվա բանով, հա, տենց լրագրական լեզվով կասեն հիբրիդային պատերազմը, իրականում այդ հիբրիդային պատերազմը եւ այլն, դրանք հաճախ սենց միտում կա էլի դրանք ներկայացնել որպես բացարձակ նորույթ, այլ որ այսօր հիբրիդային պատերազմների դար է, իրականում այդ ձևի բաները, այդ ձևի գործողությունները միշտ են եղել, հազարամյակներով եղել են, կարելի ասել աշխարհի պատմության սկզբից եղել են։ Պատերազմները երբեք չեն եղել մենակ ռազմական բախումներ, միշտ և տեղեկատվականը, և հոգեբանականը, և թշնամու երկրում ուրեմն ներքին պրոցեսներ ձեռնարկելը, ներքին խռովությունների միջոցով ինչ-որ բաներ անելը, և պարտիզանական գործողությունը, և այլ տարբեր այս տիպի գործողությունները պատերազմական, հա, որոնք ասենք հիմա ընդունված է կոչել օրինակ հիբրիդային պատերազմ, և դրանք միշտ եղել են, և 1920 թվականի ուրեմն ամռանից սկսած այս տիպի պատերազմ էլի ծավալվում է Հայաստանի դեմ, ծավալվում է մի քանի միջոցներով, նախ սահմանային երկրամասերում տարբեր ձևի ռազմական բախումներ, օրինակ Տավուշի ուղությամբ, հետո կտեսնենք նաև Սյունիքի, այսինքն գիտեք, Սյունիքի ուղությամբ, Զանգեզուրի ուղությամբ, դա ավելի շատ ծավալվեց արդեն 1920 թվականի օգոստոսին, նաև ներսում Հայաստանի թուրքաբնակ շրջաններում տարբեր խռովություններ կազմակերպելով, սրան մասին էլ առանձին մի հաղորդման մեջ կխոսանք, որտեվ շատ կարևոր թեմա է, եւ այլն, այս բանակցություններին զուգահեռ, այսինքն երկու պրոցես է գնում, հասկանում եք, էլի այդ մտրակ և բլիթ, մի կողմից բանակցությունների փաստացի իմիտացիա, ձգձգվող բանակցությունների, որ մենք շատ լավն ենք, մենք ուզում ենք Հայաստանի անկախությունը ճանաչել, մյուս կողմից ուժային, ուղղակի և անուղղակի ճնշում Հայաստանի վրա և փաստացի պատերազմ, այս երկու պրոցեսն է շարունակում, պրոցեսի մանրամասները մենք ընդհանրապես կտեսնենք, հիմա միանգամից հնարավոր չի դա բացել, որովհետև կան կարևոր մանրամասներ, որոնց վրա առանձին պետք է կանգառնենք, հիմա ուղղակի ընդհանուր տրամաբանությունն եմ ուզում ես, որ մենք հասկանանք, ուրեմն մի կողմից մի հատ ամփոփում ենք խռովության փորձ, դիմադրություն, խռովության ճնշում, դրանից հետո անցում պլան B-ի, պլան B-ն ինքը իր մեջ երկու ուրեմն բան է, երկու սենց ասած ձեռի, երկու ձեռին խաղ է ենթադրում, մի կողմից բանակցել, մյուս կողմից ուժային ճնշում, հիբրիդային պատերազմ Հայաստանի դեմ։ Սա տրամաբանությունն է ուրեմն արդեն ռուսական քաղաքականության այս մայիսյան ապստամբությունից հետո, կրկնեմ, ընդհանուր տրամաբանությունն եմ ասում, իսկ ավելի մանրամասն մենք պետք է առանձին այդ որոշ բաները, ուրեմն դրա տարերը տեսնենք։ Հիմա մի ուրիշ խնդիր էլ էստեղ կար, որի մասին ուզում եմ խոսամ, թեկուզ և մի քիչ կավաշեղվում ենք մեր բուն ուղությունից, բայց կարևոր է, որտեվ կտեսնեք այսօրվա հետ զուգահեռներ կան, բացի այս գործոնից նաև կարևոր գործոն կար սովետալեհական պատերազմը, որը այդ ժամանակ սկսեց ծավալվել 1920 թվականի ապրիլից, և սա նույնպես որոշ չափով այսպես ասած արգելափակեց կամ դանդաղեցրեց ռուսական ակտիվությունը մեր տարածաշրջանում, և ստիպեց, որ հրաժարվեն միանգամից, այսպես ասած, Հայաստանը և Վրաստանը, Ադրբեջանից հետո միանգամից գրավելու
մտքից հրաժարվեն, բուն մտքից ընդհանրապես ստրատեգիական իմաստով չեն հրաժարվում, ժամանակավոր հրաժարման մասին է խոսքը, արդեն օրինաչափությունը ասացինք, որովհետև այս լեհական պատերազմը ռուսական, ուրեմն քաղաքական և ռազմական ռեսուրսները իր վրա է շեղում, և ինչի՞ եմ ամեն դեպքում ուզում այս լեհական պատերազմի մասին մի փոքր ավելի խոսենք, որտեղ ակնհայտ զուգահեռ կա այսօրվա իրավիճակի հետ, Ուկրաինայում ռուս-ուկրաինական պատերազմի հետ, հա՞, ճիշտ է ժամանակագրորեն տարբեր է, բայց որտեղ նա 1920 թվականին էր հենց համընկավ են բոլոր դեպքերի հետ, 1920 թվականի այս ռուս-ուկրաինական պատերազմը, որը հիմա է, մեր, այսպես ասած, չակերտավոր 20 թվականով, չակերտավոր չէ, մեր 20 թվականից, հա 2020 թվականից մի քիչ ավելի ուշ է, բայց այդուհանդերձ դրամաբանությունը էլի մնում է նույնը, և ընդհանրապես մենք պետք է տեսել ենք, այսինքն այս զուգահեռումը, հա, արևմտյան ճակատի և մեր կովկասյան ճակատի ռուսական քաղաքականության մեջ մենք էլի դեպքեր տեսել ենք մեր հաղորդումների ընթացքում, որ զուգահեռվել է, օրինակ նույն առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ որ կար արևմտյան ճակատ և կովկասյան ճակատ, սա ամենաերևի ցցուն օրինակն է, և տեսել ենք նաև, և դրամաբանական է, որ արևմտյան ճակատը ինքը ավելի շատ ռեսուրս է վերցնում, և Կովկասյան ճակատը արևմտյանի նկատմամբ ռեսուրսի իմաստով, ոչ թե նշանակության իմաստով, բայց ռեսուրսի իմաստով երկրորդական է դառնում, այսինքն երբ որ արևմուտքում Ռուսաստանը իր արևմտյան սահմաններին, հա, տվյալ դեպքում արևմուտք ասելով, ունի խնդիր, այդ ժամանակ ինքը իր ուշադրությունը կենտրոնացնում է մեծամասամբ այդ ուղությամբ, և որոշ առումով այստեղ թուլացնում է իր քաղաքականությունը, բայց այստեղ էլ օրինաչափություններ կան, որոնց մասին ուզում եմ խոսամ, որովհետև էլի եմ կրկնում, այսօրվա այս իրավիճակի հետ այդ օրինաչափությունները կապ ունեն, բայց նախ մի փոքր բացատրեմ այդ ինչ սովետալեհական ռուս-լեհական պատերազմը 1920 թվականին, ընդհանրապես Ռուսաստանի և Լեհաստանի այս սահմանային գոտում, այդ թվում, հա, ի դեպ, որ ասում ենք ռուս-լեհական պատերազմ, դրա զգալի մասը տարածքային իմաստով տեղի ունենում էլի նույն Ուկրաինայի տարածքում, այսօրվա Ուկրաինայի և Բելարուսիայի տարածքում, այսինքն սա այսօրվա Լեհաստանը մի պատկերացրեք մենակ, սա նաև խոսքը վերաբերվում է արևմտյան Ուկրաինային և ընդհանրապես Ուկրաինային մինչև Կիև, մինչև Դնեպր և Բելարուսիայի տարածքների, այս ընդգրկմամբ տարածքային, այդ ուրեմն տարածաշրջանում ընդհանրապես 1918-20 թվականի ընթացքներում 19 թվին էլ անընդհատ այդպես կոնֆլիկտային իրավիճակ էր, այսինքն այս ռուս-լեհական պատերազմը սենց մի հատ պրոցես էր, որը մեկ բորբոքվում էր, մեկ նորից մարում էր, ինչ-որ բանակցություններ էին գնում, հետո էլի սրացում էր գնում, և հերթական ու վերջնական, այսպես ասած, վճռական սրացումը տեղի ունենում հենց մեր այս խոսացած դեպքերին զուգահեռ 1920 թվականի ապրիլի վերջին, երբ որ լեհական մի հատ նոր հարձակում է սկսվում, մինչև այդ ավելի մի պահ, ասենք 1919-ի վերջից կարծեմ, ավելի տենց կիսախաղաղ ավելի հանդոր վիճակ էր, և 1920 թվականի ապրիլին սրվում է մի հատ լեհական նոր հարձակում է սկսվում, հասնում են լեհերը այդ հարձակմամբ մինչև Կիև հենց, և սրան ի պատասխան գալիս է հետո, ես շատ կարճ ուղղակի ժամանակագրությունը ասեմ առանց խորանալու մանրամասների մեջ, 1920-ի օգոստոսին կարծեմ ռուսները հավաքում են իրենց ուժերը, և հակահարձակում է մեծ տեղի ունենում այդ Տուխաչևսկու հրամանատարությամբ հայտնի հակահարձակումից, հա, ի դեպ, բնականաբար մի հայ էր այդտեղ հայտնի մասնակցում, Հայկ Բժշկյանցը անունը երևի լսել եք, այն ԳԱԻ-ի արձան, որ ասում են, այդ իր արձանն է մասիվում, հա, այդ Հայկ Բժշկյանցը նույնպես շատ մեծ դերակատարում ուներ այդ պատերազմի մեջ, որ բանի հրամանատարն էր 4-րդ հեծելազորային կորպուսի, չէ, 3-րդ հեծելազորային կորպուսի հրամանատարն էր, և այս օգոստոսյան հարձակման նույնպես մասնակցեց, հասան այս անգամ արդեն ռուսները հասան մինչև Վարշավա, և արդեն այնպես էր իրավիճակը, որ Լեհաստանը պետք է գրավեն, հայտարարեն սովետական, և նույնիսկ Լեհաստանից էլ արդեն մտածում էին դեպի Բեռլին գնալու մասին, որ ուրեմն ամբողջ այդ բոլշևիկյան հեղափոխությունը, կոմունիզմը տարածվի Եվրոպայում, մեկ այս ոգևորությամբ էին գնում, որ հեսա բան, որ դասակարգն էլ կապստամբի, կմիանա մեզ, և այլ մի խոսքով այդ կոմունիստական ուտոպիստական բաների մեջ էին, բայց Վարշավայի տակ լուրջ ջարդ կերան լեհերից, որտև լեհերը, գիտեք, երևի ուժեղ ազգային ինքնություն ունեն, և հատկապես ռուսների հետ շատ լուրջ խնդիր ունեն, այսպես ասած, և կարողացան իրենց բոլոր ուժերը հավաքել, և Պիլսուցկու գլխավորությամբ ջարդու փշուր արեցին այդ կարմիր բանակը, և այդ թվում մեր Հայկ Բժշկյանցը իր ամբողջ այդ 3-րդ հեծելազորային կորպուսը գրեթե ոչնչացվեց, իրանք էլ գերի ընկան, հետո գերմանացիների միջոցով փոխանցեցին հետ ռուսներին։
Sa încheve, iev, hetaga mes patras mașana cu vedea că încheve octombrie, octombrie în care avut suncan ketzin, pastați rusastane part vedea spaterasmu, bați part vedea aselov, ce pat că este nexte, bați arțac partul sun, ha, vorte, micog mic rusnele ce hasan idens hântrin, asinga lehastane ce dar să țin soveta can, iev, ce grave țin, iev, hamaș care în hela pocțin, ce tara să țin, iev, europa, iev, mi-aș comis lehenel, hântrinele unei, vor ce luțe țin, iev, Ucraina e Belarusi meți masă, încă anța vorrăm în sovietacan Rusastani Gerișhanțian, dacă iar că e formal anca petuțiunere în de Harcial, pe bați Pastov, dar să nu să can tarați nuliți. Anca ha în șarjunere, tăci în șveți. Azi că s-a avel și poziciu mai hauțiuneri. Bați în calvume vor pe spartuțiun, vor văte vedmeți Georgiahumă Varșava Itac, încă vierevi sovietacan razmat în patmuțian, Amne luci, espes, e ban menațat și șeoțean meci menațat sau dacă nici șanța în partul țunerițe. Nu e schies, e vor pocrei de hosmei, ne trebuie să intrăm silmei, ne chinone, ne intrăm stalis, e van, ne asing. Vom să-i deranța asum de ten sau dacă în jargonul, bela paleachi, e van, ne tenți în cel mare. Bați, în ce mi s-a mai încercat în spatul? Mic mi-am pet că hascana, vor, este că e spartul țune, te e țandre, sau dacă în rusa asta ni-am mai. Եվ թեև այդ պատերազմը ինքը թուլացրեց, այստեղ ժամանակավորապես թուլացրեց, ճնշումը, հա, Հայաստանի եւ Վրաստանի ուղությամբ, բայց այդ պարտությունը չբերեց նրան, որ Ռուսաստանը այնպես թուլանա, որ մեր տարածաշրջանում իր քաղաքականությունից հրաժարվի։ Եվ ես սա ուզում եմ ոչ թե որպես պատահականություն մենք ընկանք, այլ որպես էլի օրինաչափություն։ Այս արևմտյան ուղությամբ Ռուսների պարտությունը, որը հիմա էլ կարող է լինել, էլի պարտություն, որը կարող է, ասենք, լինել, չգիտեմ, ոչ բացարձակ պարտություն, հա, նույն Ուկրաինայում հիմա պատերազմը, ընդհանում է ինքը նույնպես ամենայն հավանականությամբ ավարտվելու է ինչ-որ մի փոխզիջումային տարբերակով, ընդ որում ռազմական իմաստով ռուսական մի պարտությունից հետո, օրինակ, չգիտեմ, Խերսոնի տակ պարտությունից հետո, բայց այն հույսը, որ մեր մոտ այսօր կա, շատերի մոտ, որ այ Ուկրաինայում օրինակ ռուսները կպարտվեն եւ Եստեղ այս տարածաշրջանում իրենց քաղաքական նպատակներից, մեծ նպատակներից, ասենք օրինակ նոր սովետական այդ պրոյեկտից կհրաժարվեն, չէ, մեկը մյուսից անպայման չի, որ անմիջապես բխի, որպեսզի այդ սցենարը լինի, ասենք ռուսները հրաժարվեն այդ պրոյեկտից, շատ ավելի լուրջ եւ շատ ավելի մեծ ոչ թե պարտություն ուղակի պետք է կրեն արևմտյան ուղությամբ, որտեղ այդ նույն ուղությունն է Ուկրաինան այսօր երեկ Լեհաստանն էր դու դրանից էությունը խնդրի չի փոխվում իդեպ։ Դա միայն այդպիսի պարտությունը քիչ է, դա շատ ավելի լուրջ փլուզում պետք է լինի, ռուսական հենց ներքին փլուզում ավելի շուտ, դրա համար այս պատմական օրինաչափությունը նաև այս առումով են կարևոր, որ այո, այսօր էլ ռուսական քաղաքականության ուշադրությունը կենտրոնը շեղվել է այդ արևմտյան ուղությամբ եւ այստեղ որոշ չափով թուլացվել է ճնշումը մեջ վրա, հա, որոշ չափով այսպես ժամանակավորապես հրաժարվել են բաներից, նպատակներից, բայց նախ ժամանակավորապես են հրաժարվել, երկրորդ նույնիսկ պարտությունը, ոչ խոսքը էլ եմ շեշտում, ոչ լիարժեք բացարձակ պարտության մասին է, այլ համեմատական պարտության մասին, նույնիսկ պարտությունը ուկրաինական պատերազմում չի նշանակում, որ այստեղ մենք կարող ենք հանգիստ ապրել եւ ասել դե վերջ, ռուսները հրաժարվեցին նրանից, որ մեր անկախության խնդիրը վիճարկեն։ Եվ ընդհանրապես մի հատ բան էստեղ պետք է էլի հասկանալ, այս ինչի է այդպես, հա, չնայած երկարացրեցի միգուցե այս թեման, դեռ մի ուրիշ թեմայի մասին պետք է խոսեի, ինչի է նաև սա այսպես, որովհետև ընդհանրապես որքան էլ ճիշտ է այդ արևմտյան ուղությունը դեպի արևմուտք ծավալում, Ռուսաստանից միշտ շատ ռեսուրս է խլում, միշտ շատ բան է ուշադրություն է խլում, բնական է, որտեղ այնտեղ դիմադրությունը ավելի ուժեղ է, բայց Ռուսաստանի բուն հզորությունը այդ պետության արևմտյան ուղության մեջ չի, Ռուսաստանի պատմությանը եթե նայեք, իսկ երևի թե մենք մի քիչ թույլ ենք ծանոթ Ռուսաստանի պատմությանը, ընդհանրապես մեր մոտ այնպես շատ մեծ այնպես բան չկա, էլի ոնց որ ընդհանրացված գիտելիք, հա, միջինացված գիտելիք, Ռուսաստանի հզորացումը, կայացումը որպես մեծ պետություն, որպես կայսրություն, սկզբում մոսկովյան իշխանության, որը հետո վերածվեց ռուսական պետության, ոչ թե արևմուտքում է եղել, այլ դեպի հյուսիս եւ դեպի արևելք ծավալմամբ, այդ Սիբիրան մեծ այդ բաները, հա, այդ տարածությունները, մինչեւ այդ Սիբիրն էլ էլի դեպի հյուսիս Մոսկվայից ծավալվելը, որոշ չափով դեպի հարավ, բայց ընդհանուր այ այդ ուղությունն է, որ Ռուսաստանին դարձրել է այդ հզոր պետություն, իսկ արևմուտքում նույնիսկ
Նույնիսկ Ռուսաստանի պատմության շատ ուշ շրջաններում սահմանը շատ մոտ է ածել միշտ Մոսկվային։ Այսօրվա օրինակի համար Բելարուսի տարածքը, հենց ամբողջությամբ Բելարուսի տարածքը ռուսական պետության մասը դարձել միայն 18-րդ դարի վերջում, այսինքն մի փոքր ավելի շուտ, մի 20-30 տարի ավելի շուտ, քան օրինակ Հայաստանի, Արևելյան Հայաստանի տարածքը։ Ուկրաինայի տարածքի մեծ մասն էլ նույնպես մինչև Ну, ասենք Կիևի, մինչև Կիևի շրջան Ռուսաստանին միացել է, ենթադրենք 17-րդ դարի վերջ, բայց Կիևից դեպի արևմուտք այն ամբողջը, էլի 18-րդ դարի վերջին է միացել։ Այսինքն այս տարածքները ճիշտ է, որ ինչ եմ ասել, որովհետև սենց տրամաբանություն կա։ Տեսեք, այս նոր սովետական պրոյեկտում շատ կարևոր է, որ Ռուսաստանը կարողանա Ուկրաինային միացնի այդ, որովհետև դա այդ սլավոնական ժողովուրդների միությունն է, շեշտը եւ այլն, այ եթե դա լինի, նոր այս նոր սովետական պրոյեկտը իմաստունա չէ, որովհետև եւ Ուկրաինան եւ Ռուսաստանը այդքան պատմականորեն սերտ կապված չեն, որքան ներկայացվում է ռուսական քարոշչությամբ, եւ Ռուսաստանը առանց այդ տարածքների էլ բավականաչափ հզոր եւ ուժեղ է, որպեսզի կարողանա մեր տարածքը շրջանում իր քաղաքականությունը վարի, նույնիսկ արևմտյան ուղղությամբ պարտություն գրելուց հետո։ Այսօր երևի այսքանը, չնայած մի քիչ շատ ծավալվեցի դեպի արևմուտք այդ թեմա, այլ բաներ էլ էի պլանավորում այսօր խոսալ, բայց երևի որ սկսեմ խոսալ, շատ երկար կտևի, եկեք այսօր այսքանի վրա ավարտենք, մարսենք, հուսամ այսքան էլ հետաքրքիր է, շնորհակալություն։